Sakma romansa saketeb tu argi qvars zarmatebas verasodes miagzeba ase pikrops fermeri Lia Demetrashvili romelmat sakmeanoba meuglis rchevit daiqo dges ki misi nazarmoebuli produktsia dedakalakis dakhlebzets mravlad aris ramdenad aris ganvitarebuli sakartveloshi metkheveoba da rogor unda sheerches pirutqis jishebi nakhat kronikis siujeti bolnisis rayonis sopel disvelidan Ես մցիրը տիպիս ծրուլպեխա պիրուտգիս սասակոն լպերմը մեծ արմելիա դեմետ ռաշլ սակոտնես։ Պերմեր մատխեպիս մշենեբար ամդենի մեծ լիստին մեուղլիս հրջևիտ դայից խոդատղես կալբատ ոն լիաստա միստխեպ Ամբոպս ռոմ դետակալակիտան թետրից խարոշի գատ մուստոդա տխեպիս մշենեբա էրտադերթի միզեսիտ դայից խո։ Չեմ սիմ է ուղղես կաղջտա սուրույլի միտարով բավշովիսաս ձրոխիս հրձես ու էրսվալ դա շեղ ութավսո բլոբակոնդա կանի սիտա դիսկոնվորձ, մեր է շեղ ձլո թավի սուպլատ ինտերնետան չտոմա կոնդա դա դա ինտերեստա մետխև է ոբի տխիս հրձիտ. Ռոմ կայի գոտ խիս հրձիս դադեպիտի թույսեպեպի գաղջտա սուրույլի ու շեղ ձինա. Իրոլատ Ամպատ առապերմաշի ասամդետ խիսմոշեն է բաշեց լոտ խեպի օրի ժիշիսա զանուրի դա ալպուրի։ Աղնշվուլի ժիշեպիմ խոլոտ մերձե ուլ է բիարյանդա մատի սախործետ գամող են է բա արխտեպա։ Երդիտ խարոգործ պերմերի գոյուգնեպատ Սակոյբ ռացիոն շիպ իրոտ խսմոխաշուլ ճարխաս բոստն է ուսադա խիլ սումատեպս։ Չու եմ գոնի արո զամթաշի ռաղն դրձես արգազլեպս իրոտգի, իմ աս մաշին կոյբ հարուտապ, իրիքի ձուստատ մաշին ունդակ կոյբ քերսի մինց, զեսում զիրիշ մի խիրոն կյատար, կոմբինիր է բուլի մարիլի, էխավիկ իդետք իդել սակոբի ռոմոսած մարգեբելի կյատ, իտոն մեր ձեղուլիս մի մարդուլ է բիտ ձիս մոմկանի եմ տերով, ռոցամոյի գեմ է նուկար ձեզը Սատը ծիցիան դա ռիգիտ գաս ռոմելի ռոմլիս շեմ դե գավիտ է։ Յուխադավա դիմիսարով պերմամ ծիրետիպիսա պերմերի ախալ շոբիլի ծիկնեպիսա դա մակետ խեպիս ծալցալկես սատգոմեպշի մոտավսեպաս մայինց ախերխեպս։ Ամբոպսրոմ ծիկնեպիս դետատ խեպիս գան մշորեպա նորմալուրից ոլադոբիստույս ոտախի ոտախի արիս, Սամշոբիարով բլոգ իցարի ասեղ ես չենտույս, ռոցա ունդամ մոյիկոս տխամ, շեկուավ սիկ, վիչի տրոմելմա ունդամ մոյիկոս, դա վեխմար է բիտ, թիտե ուլի տխամ, ծիկ անի չէ մի խելի տամ, թիտք միս Կալբատ ոնիլիա գանատլեպիտ մետ դա ամիտոմ գվելատ խաս սաճիրուեպիս շեմտխովաշի սամադիցինու դախմարեպաս տավադվ է ուծևս, թիտոյովուլի դա ավադեպիստույս սաճիրով մետի կամենտեպիտ չէ ձենիլի ակս, թավիսի գամուստիլեպի դակի Ես արիս տոնգիխայիտ մաստիտ իստրոս արիս է սպեսիալուրի նեմց ամալի արի, ես սոտանունդը շի ատպոտա, ռոչ համոց ոլ այդ ուտկիվա, ամա սուկ է թեպ, ես որջլ կետ տեպա, նախյովար նախյովարի, չելեմա սիցխեք հոնդաշ Պերմաշի ամիտ ավզեց ոլադոբա շեմցիր է բուլիա, միզեզիկի սեզոնուրի դոլիա, թիտոտխա էրդմակ է ուբազ է որ ան սամցիկանց շոպս, ռած պերմաշի պիրուտգիս ռահոդենումբա սամմագատը զրդիս, մցիր է պարտիս գամու պ
ჩემი თხის რძისგან 5 ლიტრისგან შეიძლება 1 კილო ყველი ამოიყვანო და ადგილობრივს ხო ჩემთან იყო კახეთიდან ჩამოსული ფერმერი რომელმაც თქვა რომ 14 ლიტრიდანო კილო 300 გამოვიდა ყველიო და თვითონ რძეც რომ ირთვა ჩვენთან და ყველიც გავას ინჯე გაოცდა იმდენად განსხვავდებოდა არ არის ისეთი მძაფრი იმიტომ ბევრმა მოვლაც არ იცის თქვა როგორ უნდა ამყოფო დედრი და ვაცი ერთად როცა თხა იწოლება იმ პერიოდში ვაცი არ უნდა ყავდეს იქ იმიტომ რომ მამრი საერთოდ ცხოველებში ასია უფრო სუნიანია Ya Demetraşvili'nin prodüksiyonu kerzot ki mismir ama kuanili kuali uku sakartolos parklepsat kasta. Tumsa nedle ulis mtsire raudenu bizgamo regularul eksports vera herkeps. Saumalot permeri sakutari prodüksiyiz dahbat ente basket maus. Manamdeki tetriz qaroeli txebiz rdiz produkti dedakalakis ramdeni meubanşi sulu promotxona dixteba.